Սահակյան, Երևանի գլխավոր ուսուցչուհի, Էրեբունի բժշկական կենտրոնի քիմիոթերապիայի բաժանմունքի վարիչ, բժշկական գիտությունների թեկնածու, հաշվի առնելով տարեստարի կրծքագեղձի քաղցկեղի հիվանդացության ավելացումը ամբողջ աշխարհում, ինչպես նաև Հայաստանում, որոշեցինք նման սեմինար կազմակերպել և հրավիրել հյուրեր Ռուսաստանից, Ղազախստանից, Վրաստանից, Բելգիայից, Ֆրանսիայից և իհարկե մեր ուսուցչուհիներին, որոնք որ զբաղվում են այդ խնդրով։ Այստեղ ներկա են մոտ 50 ռուսկաբաններ, որոնք որ լսելով այս վերանայված մոտեցումները մանավանդ ASCO 2018-ից հետո, որը ամենամեծ մեր միջոցառումն է համարվում համաշխարհային ռուսկաբանության ոլորտում, մենք կթարմացնենք մեր գիտելիքները, որը կներդնենք նաև մեր ամենօրյա աշխատանքային գործում։ Այսօր ելույթներ կունենան շատ հայտնի դեմքեր, որոնք միջազգային սպիկերներ են, հա, որոնք որ նախատեսել են քննարկել և քիմիոթերապիայի ոլորտը և վիրահատության ծավալները ինչպես են փոխվել, ինչպես նաև ռադիոթերապիայի և ամենակարևորը այսօր ամեն օր աճող և զարգացող գենետիկ մուտացիաների հարցը, որովհետև մի քիչ Հայաստանը երևի թե հետ է մնացել այդ առումով մուտացիաների որոշում և նրա հիման վրա նաև քիմիոթերապիայի նշանակում, մենք փորձել ենք մեր մասնագետներին խնդրել, որպեսզի իրենք այդ հարցում մեզ նույնպես աջակցեն և բարձրացնեն և մեր գիտական մակարդակը, ինչպես նաև տան պրակտիկ խորհուրդներ։ Կոնֆերանսի երկրորդ մասում մենք նախատեսել ենք դժվար դեպքերի քննարկում, այսինքն սա կլինի մի յուրօրինակ տումորբորդ, մեծ տումորբորդ, որտեղ դժվար դեպքերը մենք կքննարկենք բոլոր մասնագետներով միասին և կտանք խորհուրդներ։ Ընդհանրապես Հայաստանում հիվանդացության բարձր մակարդակը ավելի շատ և մահացության բարձր մակարդակը ավելի շատ պայմանավորված է մեր բնակչության ուշ դիմելիությամբ։ Հիմնականում դիմում են մեզ երրորդ, չորրորդ փուլերում, մանավանդ դա վերաբերում է թոքի և կոլորեկտալ քաղցկեղներին, և լավը դեպի դրական ուզում եմ ասել, որ նաև կրծքագեղձի քաղցկեղի ոլորտում ավելի շատ հիմա մեզ դիմում են առաջին երկու փուլերում, և հիվանդացության բարձրացմանը զուգընթաց մենք ունենք մահացության նվազեցման միտում։ Այսինքն մեր վերջին տարիների բուրըն համագործակցությունը միջազգային կառույցների հետ մեր բժիշկների վերապատրաստումը մեծ իր դերն է խաղացել այս գործում։ Մենք վերջին տարիներին սերտ համագործակցում ենք ԶԼՄ-ների հետ, ինչպես նաև գրքեր ենք հրատարակում, բաժանում, որպեսզի բնակչության տեղեկացվածությունը բարձրացնենք և նրանց դիմելիությունը իհարկե բարձրանա։ Շատ հաճելի և ողջունելի այն փաստը, որ հիմա ավելի շատ շեշտադրումը գնալու է սկրինինգային ծրագրերի կատարմանը, որոնք կնպաստեն, որպեսզի մենք վաղ փուլերում հայտնաբերենք, իսկ վաղ փուլերում հայտնաբերված քաղցկեղը միանշանակ դա բուժելի է։ Ամենակարևոր ոլորտներից մեկն է, ոչ նա համար, որ ես ուսուցչուհի եմ, այլ բոլորը գիտեն, որ ուսուցչուհական ոլորտը ցավոք սրտի նաև իր բարդություններով, մահացությամբ շատ բարձր տեղ է գրավում, և բնականաբար մեզ այն յուրաքանչյուրի պարտավորությունն է բոլոր հնարավորությունները գործադրել հետևանքները հնարավորինս նվազեցնելու համար։ Բացի նրանից, որ պետք է կարողանաս հիվանդին բուժես, շատ կարևոր է նաև ապահովել հիվանդի կյանքի որակը, և մասնավորապես կրծքագեղձի վիրաբուժության մեջ այսօր շատ մեծ նշանակություն ունեն և ռեկոնստրուկտիվ վիրահատությունները, որոնք թույլ են տալիս կանանց լիարժեք իրենց զգալ, և օրգան պահպանողական վիրահատությունները, և իհարկե քիմիոթերապիան ունի իր հսկայական դերը արդյունքները ապահովելու համար։ Ես անձամբ միշտ այն կարծիքին եմ, որ ճիշտ է վիրաբուժները, ես ինքս լինելով վիրաբուժ, միշտ ասում են, դե հիմա մեր տեխնիկան էսպես, մենք էսպես ենք վիրահատում, այնպես ենք վիրահատում, բայց չէ, որ մեզ այդ վիրահատությունները այսօր թույլ են տալիս կատարել, հենց այն, որ մենք ունենք շատ ավելի զարգացած քիմիոճարակայթային բուժը։ Այսինքն մենք կարողանում ենք ավելի փոքր վիրահատություններով հետագա տեղորայքային բուժման հիման վրա ստանալ շատ ավելի լավ արդյունքներ և կարողանալ ելեմասում կանանց ապահովել ոչ միայն առողջություն, այլ նաև կոմֆորտ կյանք։ Меня зовут Семиглазова Татьяна Юрьевна. Я являюсь заведующим отделом инновационных методов терапевтической онкологии и реабилитации научно-медицинского исследовательского центра Петрова.
Минздрава России. И очень здорово, что, несмотря на ту сложную работу, которую проводят химиотерапевты, направленную на то, чтобы наши пациенты жили долго и качественно и излечивались от столь грозных онкологических заболеваний, у нас есть время, чтобы проводить такие важные научно-практические конференции. Не так давно, буквально вчера, мы вернулись с большого конгресса, который проходил в Соединенных Штатах Америки. И он был посвящен основным ключевым вопросам диагностики, лечения и реабилитации онкологических больных. И вот все те данные, которые мы получили, они основаны на мультидисциплинарном, высокоточном, индивидуализированном, пациент-ориентированном, пациент-центрированном подходе. Все те данные, которые мы получили, касающиеся и гормонотерапии, и химиотерапии, и таргетной терапии, и биологически направленной иммунотерапии, это все те данные, мы сегодня постараемся ими поделиться. Рак молочной железы является социально значимой болезнью. И, к сожалению, каждая восьмая семья может стать заложником такой трагедии. И надо не забывать о мамологическом скрининге. Но даже если это заболевание диагностировано, оно излечивается на ранних стадиях высокоэффективно. Поэтому, если какие-то жалобы появились у женщин, надо не бояться, смело обращаться, потому что рак молочной железы сегодня излечивается на ранних стадиях очень эффективно. На более поздних стадиях требует более долгого лечения. Но, тем не менее, у нас есть возможности и хирургического лечения, и лучевой терапии, и химиотерапии всевозможные. В центре, в котором возглавляет Айкуи Карапетовна отдел химиотерапии, лечение проводится на достаточно очень высоком уровне. И оно, прежде всего, основывается на возможности диагностики молекулярно-генетической, иммуногистохимической, патоморфологической. Потому что так же, как у любого человека, у любой опухоли есть паспорт. И очень важно определить этот паспорт, затем определить степень распространенности опухоли, потом подобрать единственно правильное и верное решение. И вот как раз-таки на сегодняшней конференции мы будем обсуждать эти вопросы, чтобы максимально определить алгоритм обследования, диагностики, лечения и реабилитации онкологических болезней. Меня зовут Ревородько Петр Владимирович. Я заведую отделением опухоли молочной железы в научно-исследовательском центре в Санкт-Петербурге имени Петрова. Знаете, рак молочной железы относится к достаточно благодарным локализациям злокачественных новообразований. Мы можем с уверенностью сказать, что мы знаем и умеем, как вылечить от этой болезни. При ранних формах рака молочной железы первой и второй степени выживаемость десятилетняя, да и вообще выздоровление как таковое происходит у 90-92% наших больных. Поэтому, если протокол лечение выполнен правильно, если проведена абсолютно точная диагностика и этапы лечения соблюдены, то женщина вправе рассчитывать на полное избавление от болезни. Добрый день, меня зовут Евгений Иванович Именитов. Я в Институте онкологии возглавляю отдел биологии опухолевого роста. И фактически то, чем мы занимаемся, это называется сейчас трансляционная медицина. Речь идет о внедрении лабораторных методик в повседневную медицинскую практику. Первая проблема очень существенная, она недооценивается во многих странах. Это то, что существенная часть рака молочной железы, рака яичника являются связаны с генетическим дефектом, и сама диагностика этих мутаций, которые связаны с онкологической предрасположенностью, она имеет непосредственное медицинское значение. У нас много таких больных, мы консультируем таких больных, выполняем генетическое консультирование. Другой очень важный аспект деятельности – это использование различных лабораторных тестов для выбора терапии. Тоже очень бурно развивающееся в мире направление, в котором, в общем-то, тоже мы работаем.